Գիտեք, ծառայի մասին խոսել շատ դժվար է։ Երևի կարտահայտեմ շատերի կարծիքը, որ ասեմ մեկ շատ գլխավոր թերություն ուներ։ Թերությունն այն էր, որ բոլորն են իրան սիրել եւ սիրում։ Իր կերպարին ծանոթ մարդը, իր հետ շփված մարդը, ուղղակի ասես բռնությամբ էր քեզ արդեն սիրել տալիս, որովհետեւ ասես իր ներկայությունը, իր գոյությունը, իր էմոցիան, իր այդ կենսախինդ վիճակը բոլորին տեղափոխում էին մի դաշտ, որ ինչքան էլ տրամադրությունդ վատ լիներ, միևնույն է ենթարկվում էիր ծառայի այդ բռնությանը, այսպես ասած։ Ավել բան չեմ կարող ասել, ուղղակի լույսերի մեջ, Զառա ջան, դու շատ լավն էիր։ Մենք միասին աշխատել ենք հեռուստատեսությունում 80-ականի վերջերին։ Այդ կերպարից մի սանտիմ ինքը դուրս չեկավ։ Հեռուստատեսությունում էլ որ աշխատում էինք հանրային, նույն Զառան էր։ Իհարկե, վերջի անգամ որ մի հարցազրույց, այդ ամոթ զրույցին մասնակցում էի, շատ երկար խոսեցինք հեռուստատեսության մասին, բավականին ճիշտ գնահատական տվեց, ասեց, ափսոս այն գրագիտությունը, այն մակարդակը, որ ապահովում էր հանրային հեռուստատեսությունը, ափսոս դա չկա։ Ասի կարևորը, որ Զառա ջան, դու կաս եւ ստորագրությունդ հետդ բերել ես այստեղ։ Մեկ անգամ եւս քեզ շատ լավ ենք հիշում, Զառա ջան, հոգիդ լույսերի մեջ։